Մինչ մեր շուրջը բادرազմներ կան, այսօր բادرազմը կա, որ մեր մեջը գոյություն ունի, եւ այս բادرազմը ոչ թե միայն այսօր, այլ այն վարյանին, որ անցմը գորոշե Քրիստոսի հետևիլ, անոր մտքի մեջ այդ բادرազմը կսկսի։ Եթե դու այսօր քրիստոնյա ես, ճշմարիտ քրիստոնյա, բادرազմ, դու սատանային թշնամին ես, եւ ամեն օր այս պայքարը կշարունակվի, եւ ասիկա հոգեվոր բادرազմն է։ As a Christian, we are in a battle, and our enemy is Satan. And we are on the battlefield every day. And this is a spiritual battle. Ephesians 6:12. Եփեսացիս 6:12-ը որովհետև մեր կոդեմարտը մարմինի ու արյունի հետ չէ, հաբաբեդություններու, իշխանություններու, այս խաբար աշխարհին իշխանություններուն հետ, երկնավոր վայրերում մեջ եղող չար ոգիներուն հետ։ Այս համար ամեն անգամ որ գարտամ, կանցաթարնամ թե որուն հետ մենք deal գնենք։ Մեր բادرազմը խաղալիք չէ։ Every time I read this verse, I realize how difficult this situation is and who we're battling. Եվ գիտեք այս բادرազմը ուր կսկսի։ Այսօր մենք Հայաստանի մասին խոսեցանք, աղոթեցինք, որ այդ բادرազմը դերը մեզի օգնե բادرազմի մեջ։ Բայց գիտեք ուր կսկսի այդ բادرազմը հոս միտքին մեջ։ The battlefield is in your mind. Սատանան այսօր հրճակած է բادرազմ քեզի թեմ, քու ընտանիքի թեմ, քու ամուսնության թեմ, քու հավատքի թեմ, քու եկեղեցի թեմ, քու քրիստոնեական կյանքի թեմ։ Satan has declared war on you, your family, your marriage, your faith, your church, and your Christian life. Եվ ցեզիսեմ, սատանան թարերու փորձառություն ունի, եւ լավ է այս բادرազմի մեջ։ Միլիոնավոր բادرազմներ դարած է, մեզի վես շատ մը անցերու հետ, and Satan is experiencing this battle. Եթե բادرազմի երթանք, ինչպես այսօր Հայաստանի մեջ կլա, եւ մեր թշնամին հայտնի է, եւ կտեսնենք թե թշնամին ինչ կնե, մեր թիմացն է ինչպես թարերուն տածկին, երթային բادرազմին եւ իրար թեմ գշարվեին, ով որ զորավոր էր գախտեր, որտեղ հոներ թշնամին, պիտի գրվեիր, եթե զորավոր էր գախտեր, եթե դգար էր կբարդվեիր։ Եթե այդպես լար, շատ թյուրին պիտի լար բادرազմի շահիլ։ For years, all times, the battlefield was very clear. The enemies came together, they've confronted each other, and they fought. Whoever was stronger won the battle. But as we go on, we realize that the battlefield has changed tremendously. Բادرազմի թաշտը փոխված է շատ մգերբերով։ Եվ այսօր մենք քանի տարիներ է Աֆղանիստանի մեջ բادرազմի մեջ ենք, եւ չենք գիտեր նույնիսկ որուն կբادرազմիկ, որուն թեմ կբادرազմիկ, որտեղ թշնամին guerrilla warfare գսե, այսինքն զբդված բادرազմ կդանի։ Գուքան մեջտեղ բաված դեղերը գահարցագին եւ հետո գան հետանան։ Եվ ասիկա դժվար է այս տեսակ բادرազմի։ Guerrilla warfare is what we've been going through lately in all the wars, where people are not really known for fighting. They just come out of nowhere. They fight and then they disappear. Եվ այս գրվողներ ընդհանրապես անագնգալի արժև գտնեն, որում վրա որ գարցակին, երբ այդ անձը պատրաստ չէ, չի գիտեր, որ ամոր գուքա իր թեմը իրեն սպանելու գուքա, որովհետև ձգտված է բարձ քաղաքացի հակուստովը։ Եվ չենք գիտեր ուրեն, ուրգեուքան եւ ուրգերտան։ These people always take us by surprise, and when we are not looking, they come out of nowhere
and they do their job and then they disappear because they are disguised as civilians. Եվ այսօր ցեզի սեմ սատանան ճիշտ նույն բանը գործած է մեր թեմ։ Նույն միջոցները, նույն գերբերը գործած է մեր թեմ, մեր մտքերուն վրա հարձակելու։ Satan uses the same tactics to attack our minds. Սատանան գարցակի մեզի, երբ որ պատրաստ չենք, երբ որ միտքերնից այդ վիճակի մեջ չէ, բայկարելու վիճակի մեջ չէ, նույնիսկ չենք ճանչնար կամ չենք անդրադառնար, որ մեր վրա հարձակում կա, եւ սատանան գարցակի գզարնե եւ կանհետանա։ Պատերազմը գայսօր մեր մտքերուն վրա. There's a battle over our mind. There's a battle for your mind and mine. Եվ այդ պատերազմը գնա շահվել կամ սատանայի կողմէ, կամ ալ Աստծո կողմէ։ Եվ ով որ շահի այդ պատերազմը, անիկա պիտի լա քու միտքդ կառավարողը։ If your mind is won by Satan, it's going to be controlled by Satan. And if your mind is won by God, it will be controlled by God. Այս երկու միտքերու մասին Սուրբ Գիրքը մեզի շատ հստակ խոսի Ռոմայացիս 8:5-6-ի մեջ, Romans 8:5-6։ Գսե արդարև մարմին համացայն աբրողները գմտածեն մարմինին բաները, իսկ հոգին համացայն աբրողները հոգին բաները։ Նաև մարմնավոր մտածումը մահ է, իսկ հոգևոր մտածումը կյանք եւ խաղաղություն։ Վարգան մնայինք այս երկու մտքերուն, թե ինչ կբադայի այս մտքերուն կառավարման տակ, երբ որ տարբեր անցիկ կառավարեն մեր մտքերը։ Ինչ կբադայի արդյոք, երբ որ միտքդ սատանայի կառավարության տակ է։ What happens to your mind under Satan's control? Սատանան գուզե քու միտքդ control-նել, ղեկավարել։ Եվ ամեն տեսակ զենք պիտի կործածե, կիծածդ կամ չկիծածդ, որբեսի միտքդ կառավարե, միտքդ կառավարելով քեզի բարդության մատնե եւ անգևերջ քեզի գլե։ Համար այդպես կսե առաջին Պետրոսի մեջը։ Satan wants to control your mind. He will use any weapon possible, weapons that you don't even know that that exist, to control you, to defeat you, and then to devour you. Եթե չսորվենք մեր մտքերը կառավարել, սիրելիներ, մեր խորհուրդները պաշտպանել սատանային, կասկած չկա, որ սատանան պիտի չհաղթե։ Սատանան պիտի հաղթե մեր մտքերուն դիրելու։ If we don't learn to control our minds, our thoughts, Satan will win the war. Այսօր բայկարի մարչև կգտնվենք, որ մեր մտքերում մեջ է եւ այդ բայկարը պետք է որ ամեն կսալ անոր մեջ են հաղթական դուրս գան։ Ռոմայացիս 7:23, Romans 7:23։ Կսե բայց անդամներուս մեջ կդեսնեմ ուրիշ օրենքը, որ գմարդնչի միտքիս օրենքին թեմ եւ քերի կդարձնե զիս մեղքի օրենքին, որ անդամներուս մեջ է։ Կդեսնեք ինչ կբադայի ոստեղ սրերներ։ Do you see what's happening with this verse? There is another mind in me that is controlling me and taking me to the defeat that comes from sin itself. Երկու ճշմարտություններ կա, որ գուզեմ ձեր առջևը տնել եւ վստահ գլա ամենուս, որբեսի գարենանք տեսնել թե ինչպես կարելի է այս միտքի պատերազմը շահել. Two truths I want to bring to your attention so that we'll know how to win this battle. Առաջին, you are what you think. Tun ես այն ինչ որ կմտածես։ Արագած 23:7, Proverbs 23:7. Վասնզի անիգա իր սրտի մեջ ինչպես կմտածե, այնպես է։ Ես չսի ասի, ոչ թե փիլիսոփամը, ոչ ալուրիշ փիլիսոփամը, Աստծո խոսքը գսե։ Վասնզի անիգա իր սրտի մեջ ինչպես կմտածե, այնպես է։ Քու խորհուրդներու ցանկդ քեզի շատ գաստե սիրելի հոգի։ Ինչ կխորիս մեծ աստեցություն ունի, թե ինչպես պիտի շարժիս, ինչպես պիտի կործես, ինչպես պիտի վարվիս, եւ նաեւ ինչպես պիտի սկաս, եւ անոր գողքին
այս բոլորին վրա ինչպես պիտի ապրիս։ Your thought life affects everything about you, how you act, how you feel, and how you live. Եթե ժխտական խորհուրդներ են մտքիդ մեջը, ամենադեն ժխտական գմտածես, ժխտական կործեր պիտի կատարես։ Եթե դխուր բաներու վրա գխորիս, մինչև էջ դխուր պիտի լաս։ Ես գիշեմ Բեյրութ եգիպտական ֆիլմեր կային, որ ամենալ դխուր էին, միշտ դխուր գվերջանան, մեկը գմերներ, մեկը չեմ գիտեր ինչ կլար։ Եվ շատ կսիրեին մեր լիբանանցիները տեսակ ֆիլմեր դիտելու, եւ գսե ասոր ես չէի հասկանում ինչ կա ասոր մեջ դիտելի։ Եվ հիմա կհասկանամ ինչու որ չէի սիրած, երբ որ դխուր բաներ գխորիս, դխուր գլաս։ Ասիկա ճշմարտությունն է։ Երբ որ գխորիս թե հիվանդ ես, հիվանդ կսկաս։ Երբ որ գխորիս թե տուն անարժեք ես, վերջավորության անարժեք պիտի ըլլաս։ Եթե գխորիս քեշ խորհուրդներ, պիտի ընես քեշ բաներ։ Բայց միշտ կողմնալ պետք է ասենք սիրեներ, երբ որ գխորինք աստվածային խորհուրդներ, պիտի գադարենք աստվածային գործեր։ Եվ պիտի չարդոնենք, որ սատանան կառավարե մեր խորհուրդները։ Եվ պիտի ապրենք, եթե սատանային դրվենք, վախի մեջ, փարգության մեջ, հուսալքման մեջ, մինչև անձնասպանության խորհուրդներով դարվել, որովհետև սատանան գսե, որ ժակորձ է եւ գուզե մեզ մերցնել։ If you think negative thoughts, you will act negatively. If you think sad things, you will be sad. If you think you're sick, you will feel sick. If you think you are worthless, eventually you will turn out to be worthless. If you think bad thoughts, you will do bad things. When you let the devil control your way of thinking, you will live in fear, anger, depression, and even you'll have thoughts of suicide because Satan is a murderer, it says in the Bible. Tunyes anich vor gchoris. You are what you think. Երկրորդ ճշմարտությունը մնա որ Սուրբ Գրային է, անալ գսե ինչ բանի որ շատ ենթագա ես անոնց մասին պիտի խորիս. Whatever you're exposed to, you will think about those things. Բացադրեմ ինչպես. Ինչպես բազմապատկության աղյուսակները սորվեցանք, երկու անգամ մեկ, երկու անգամ երկու չորս, ինչ երինք, ինչպես սորվեցանք, գրտնեցինք, մեր աչքին արջևը, մեր օրյորդը, կամ բարոնը, ամեն օր մեզի ասել դվավ. The multiplication tables, how did we learn them? By being exposed to it every day, on the board. The teacher repeating, making us repeat. Ինչպես մայրաքաղաքներ սորվեցանք, մայրաքաղաքները գրտնելով, ինչպես Սուրբ Գիրքի համարներ կսորվենք, Սուրբ Գիրքի համարները գրտնելով, գրտնել եւ գրտնել։ Եվ ինչ բան որ մտքիդ մեջ շատ կգրտնվի, գիտածեղիր որ վերջավորության ադով պիտի կառավարվիս։ Ասկե փախուս չկա։ What you put into your mind repeatedly will occupy your mind. Եվ ինչ որ գսպաղեցնե կամ գդիրանա քու մտքից, ի վերջո Երևան պիտի ելե քու ապրելակերպիդ մեջ այդ բաները որ դու քու մտքից մեջ գտնեցիր. What occupies your mind will ultimately express itself in your lifestyle. Այսօր ինչ բաներու դու exposed ես, exposed parավելի գսիրեմ, հայրենը շիդակ չի կդար, ենթագա գսե, բայց ճիշտ ենթագա չէ, exposed այսինքն միշտ քու արջքի դարջև գուկա, միշտ անոնք կտեսնես։ Այսօր մենք կզարմանանք, թե ինչու համար աշխարհը այսչափ քեշ վիճակի մեջ է։ Եթե ծեր TV-ները բանակ, միակ բանը որ կտեսնեք, վայրակություն, մարդասպանություն եւ ամեն տեսակ չարություն։ When we turn on the TV today, all we see is violence, and then we wonder why the world is so violent. Երբ որ ֆիլմեր գտիդենք, մաքուր ֆիլմ չկա այլևս, ցեզի ասեմ ես չեմ տեսներ այլևս։ Արդեն շատ դիտող չէի, հիմա երբեք չեմ կովենա չեմ անցնի։ Ամեն ինչի մեջը անպայման սիրային բամը պետք է լա, եւ կամ
Այս վերջերս ամենաբարձ ասենք կոմեդիներում մեջալ անպայման պետք է մեջը թիմը լավ որ գաբունի միասերականի կամ ասինչ կամ անիչ բանի հետ։ Եվ հետո գզարմանանք թե ինչ համար ամեն մարդ ասորից յետևեն են։ In the movies, all we see is sexual images, and then we wonder why there is rapes, there is sexual abuse, and all kinds of things that are happening around us. Սիրելներ, մեր կյանքը գծեվարվորվի մեր խորհուրդներով։ Եվ եթե կան բաներ, որ միտքիդ մեջ գգրտնվին եւ գգրտնվին, եւ ենթուն ենթագայ ես անոնց, գծած եղիր, որ անոնք պիտի որոշեն քու կյանքիդ ուղղությունը։ Your life is shaped by your thoughts. You think about what you are constantly being exposed to, and your thoughts determines what you will be. Ուրախ կամ դխուր, հաճող կամ ցախող, լավ կամ քեշ, մարմնավոր կամ հոգևոր։ Մեր մտքի այս պատերազմը սիրելներ գսկսի այն վարյանին, որ մենք վերստին ծնունդ կունենանք։ This battle begins the minute you become saved. Որովհետև ատկի առաջ արդեն սատանային կպատկաներ։ Պատերազմը կրաված էր, սատանան միտքդ կրաված էր։ Satan had taken over your mind before your salvation. Եփեսացիս 2:3, Ephesians 2:3. Անոնցմով մենք բոլորս ալ ժամանակին կվարվեինք մեր մարմինին ցանկություններով, մարմինին ու միտքին փապակները կործատրելով, փնությամբ փարգության զավակներ էինք ուրիշներու նման։ Ինչ տեսակ միտքեր ասիգա։ Մեր վերստին չձնալել են առաջ։ Romans 1:28 այսպես կսե։ What kind of mind was this mind before our salvation? Romans 1:28 says this. Քանզի չքնահատեցին բահել Աստված իրենց գիտակցության մեջ, Աստվածալ մատնեց զանոնք խոդելի միտքիմը ընելու ամբաչաճ բաներ։ Խոդելի բառը, որ այստեղ կա, կնշանակե քնութենեմ անցնել եւ ցախողիլ։ Աստված միտքերուն գնայի եւ գտեսնե հոնդերը ցախողած միտքեր։ God looks at the minds and sees minds that have failed the test. Ինչու? Որովհետև իրենց միտքերը լեցված են ամեն բանով բացի Աստծո բաներեն. Because their minds are filled with everything but God. Համարը գսե իրենց մտքերը ունայնությունով լեցուն է. Their minds are filled with vanity. Միտքերնին բարապ է։ Մենք բարապ խելք գսեինք։ Չեմ գիտեր այլևս այդ բարերը չեմ լսել գործածվի, մանկության խելքը բարապ է գսեինք։ Եթե իրական մեկը խելքը բարապ է, ասել է թե Աստուծո ներկայությունը, Աստուծո ճշմարտությունները անդեղը չկան։ Երբ որ խոսենք հոգևոր բաներու մասին, Աստվածագետրոն խորհուրդներ, ամեն բան, որ Աստուծո հաճելի է, անդեղեն պակաս է։ Եփեսացիս 4:17 գսե ուրեմն սայն կհայտարարեմ ու դերոճմով կգայեմ, որ դուք այլևս չընթանաք այնպես ինչպես ուրիշ հեթանոսները կընթանան իրենց մտքին ունայնության մեջ. Do not go in the vanity of the mind. Երկրորդ գսե իրենց միտքերը գուրցած էին. Their minds were blinded, it says, before and someone was saved. 2 Corinthians 4:4. Որոնց մեջ այս աշխարհի Աստվածը գուրցուց անհավատներուն միտքերը, որբեսի Քրիստոսի Աստուծո բատկերին փառքի աբեդարանին լույսը անոնց վրա չշողա։ Սիրելիներ, գործվածները գույր են, չեն տեսներ Աստուծո բաները։ Մինչև որ Աստուծո արչև չխոնարին եւ Աստուծո հոգին իրենց մեջ չսկսի կործել։ Հուսամ որ մեգերնից այս երկու խմբերում մեջ չենք եւ եթե դակավին ասոնց աս խմբերում կպատկանենք այսօր իմ խնդրանքս է որ թարնաս Աստուծո խոնարհիս արչևսելով ով դեր բարաբե միտքս լեցուր քու հոգևոր բաներովդ Ինչ կբադայի եթե մեկը Աստուծո գարավարության դակ է իր միտքը Աստուծո գարավարվի Yesaya 26 What happens is if your mind is under the control of God
Isaiah 26:3 Հաստատ միտքը գադարյալ խաղության մեջ կբահես, վասնզի քեզի գուսա։ Ավասիկ փամը որ բոլորս կփապակինք խաղություն։ Ամ որ գգարավարվի աստուծո զորությամբ ունի խաղություն։ Խաղությունը որ մեկը չգնար իր մե խլել։ Ինչ տեսակ միտք ուտա Աստված շատ հստակ է եւ փախուս չի գաստել։ Սիրեներ, ինչպես սատանան գուզե մեր մտքերը կառավարել, նույնպես էլ Աստված գուզե մեր մտքերը կառավարել։ Որովհետեւ Աստված մեզի ստեղծեց կյանքի համար։ Սակայն սատանան գուզե մեզ կառավարել մահվան համար։ Եվ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ մինչև իր միածին որդին տվավ, որբեսի ամեն ով նոր հավատա չգործվի, այլ հավդենական կյանք ունենա։ Աստված այսօր գուզե քու միտքիդ վրա իշխել, որբեսի քեզի մահեն կյանքի տանի։ Չուզեր որ մեկը մահվան երթա։ God wants to control your mind so that he can take you from death to life because God created you for life. And in John 3:16 it says, so that whoever believes in him will have life, and that is eternal life. Ինչ տեսակ միտք ուզե Աստված որ ունենանք մենք, սիրելիներ։ What kind of mind does God have in store for you? Առաջին Քրիստոսի միտքը գսե, the mind of Christ, Philippians 2:5. Փիլիպպեցիս 2:9 գսե, ունեցեք այն մտածումը, որ Քրիստոսի մեջ էր։ Ամենք սալ միտքեր ունենք, ամբես չէ։ Հիմա ես ցեզի նույն մտամ, գրնանք այստեղ քանի օքի որ ենք, այնքան դարբեր քաղաքարներ միտքեր մեջտեղ բերել։ Թե ինչը շիդագ է, ինչը սխալ է, ինչը լավ է, ինչը քեշ է, եւ ինչ պիտի մենք ինչ կնենք, կամ ինչ կխորինք, կամ ինչ կսենք, կամ ինչպես կշարժենք, դարբերություններ ունենք։ Աստված սիրեներ մեր քաղաքարներով հետաքրքրված չէ, ցեզիս եմ։ Մեր քաղաքարները կարևորություն չունին։ God is not interested in your opinions. Մեր քաղաքարները Աստծո համար երբեք նշանակություն չունին։ Our opinions don't mean anything to God. Աստված միակ բան գուզե մեզ մե, որ Քրիստոսի միտք ունենանք։ God wants you to have one thing, and that is the mind of Christ. Այս Քրիստոսի միտքը մեր ըրածներու մեջ, խոսածներու մեջ, խորածներու մեջ։ The Christ of mind in everything we do, everything we say, and everything we think. Եվ ինչ է Քրիստոսի միտքը? Քրիստոսի միտքը անարատ է։ The mind of Christ is pure. Այս է որ Աստված մեզ մե ուզե Քրիստոսի միտքը ունենալ։ Երկրորդ Սիրո միտքս է, the mind of love. Սուրբիկի մեջ շատ միտքեր կան, բայց կոնե երկու-երեք հատ գուզեմ ծեր միտքերն ծեր աչեր բերել։ Matthew 22:37 Հիսուսը սավանոր սիրե դերը քո Աստվածդ ամբողջ սիրտովդ, ամբողջ անձովդ ու ամբողջ միտքովդ։ Մենք կսիրենք Աստված մեր մտքերով։ Գտնունիք We love God using our minds. Do you agree with me? Ինչ որ գսիրես, անոր մասին կմտածես։ Անանք չէ? Whatever you love, you think about. Սիրարներ, հոստեղը չեմ գիտեր, շատ սիրար չի մնաց այլևս։ Ամենք սալատ ստեյջեն անցանք։ Եվ որ սիրահարված ես, որում մասին կմտածես։ Խելքդ միտքդ սիրահարիդ վրա գլա։ When you are in love, who do you think about? Your lover. That's all you think about. Եվ եթե Քրիստոսը գսիրես, այդ սիրո միտք ունիս, կմտածես մինչև վերջ Աստծո մասին։ And if you have the mind of love, you will be thinking about Christ and God and everything that is godly. That's the truth. Այս է ճշմարտությունը։ Հիսուսը սավ ամբողջ մտքովդ, ամբողջ սրտովդ, ամբողջ անձովդ զիս սիրե։ Jesus said, love me with all your mind, all your being.
Որքան ժամանակ Հիսուսի մասին մտածես որ առօրյա կյանքիդ մեջ։ How much time do you think about Christ during the day? Ասիգա կծուցնե չափը քու սիրով միտք ունենալու։ This is the gauge for our love for him. Եվ վերջին ներողություն, մեկ հատ եւս կանգ վերջ. Renewed mind. Renewed mind. Վերանորոգված, փոխագերբված միտք. Romans 12:2. Ռոմայացիս 12:2. Եվ մի համագերբիկ այս աշխարհին, հաբա փոխագերբվեցեք ձեր մտքի նորոգությամբ, որբեսի քնեք թե ինչ է Աստծո կամքը, որ բարի, կարելի, հաճելի եւ կատարյալ է։ Միտքդ փոխած ես բանի մասին։ Have you changed your mind about something? Միշտ կնենք, չէ՞։ Բամը գխորինք, որ այսպես է, հետո գասկնանք ճշմարտություններ, գիմանանք ուրիշ բաներ եւ գսենք ոչ, ասիգա շիդակ չէ, ասի սխալ է։ Many times we have a mindset, but then we hear some more information, and what do? We change our mind because we realize what we thought before was not true. Եվ ցեզի սեմսիրներ հավատացյալը եթե նորոգվո միտք ունի ամեն օր իր միտքը պիտի փոխե։ If you are a believer, you will change your mind every day if you are reading the word of God. Երբ որ Աստծո խոսքի մեջ կմտնես, ամեն օր Աստված քեզի պիտի ցցնե ճշմարտություններ, որոնք կխորեիր թե առաջ այնպես չէին։ Եվ Աստված քեզի պիտի ուղե ճշմարտության ճամփում մեջը, որ գսե պիտի քնեք ինչ է Աստծո կամքը, որ բարի, հաճելի ու կատարյալ է։ You will search for the will of God and you will realize that it is good, it is pleasing and it is perfect. Ինչ բաներ պետք է մեր կյանքին մեջ փոխենք։ John 16:8 Գսե ու երբ ինքը պիտի գշտամպե աշխարհը մեղքի համար, արդարության համար ու թադաստանի համար։ Առաջին բանը, որ մենք պետք է մեր մտքերում մեջ փոխենք, ինչ գխորինք մեղքի մասին։ The first thing that we need to change our minds about is sin. Շատ անգամ շատ բաներ գսենք մեղք չէ։ Բայց որքան խորանանք Աստծո խոսքի մեջ, կտեսնենք, կսկսենք տեսնելու, որ ինչ որ գխորենք, որ մեղք չէ, Սուրբ Օքի մեզ գսե կգշտամփե մեզի, գսե գիտես, ասինչ բանը սխալ է, պետք է փոխես։ Many times some things we think they're not sin, and then the deeper we get into the word of God, we realize they are sin, and the Holy Spirit tells us to change our ways. Մեր մտքերը փոխենք։ Եվ գուսամ որ ամեն անգամ որ լսենք Աստծո ցայնը մեր մտքերը փոխենք եւ ապաշխարենք անգե ետ դառնալով։ Let us change our mind, repent and turn the other way. Երկրորդ բանը որ այս համարի մեջ է մեր մտքերը փոխելու արդարության համար։ Այս կնշանակե թե մենք լավ պետք է նայենք թե ինչպես կյանքեր գաբրինք, ինչպիսի կյանքեր գաբրինք։ Արդարության կյանքեր են մեր կյանքերը եւ նայենք թե Աստված ինչպես կուզե որ մենք ապրենք։ We might need to take a hard look at how we live and compare it to how God would have us live. Եվ վերջին բանը որ խոսքս է թադաստանի համար։ Judgment. Մենք ամենադենսերները պետք է մեր աչքին առջև ունենանք հավիտենականությունը, որովհետև ամեն քսալ օրը Աստծո առջև պիտի գանենք հաշիվ տալու մեր փրած բոլոր գործերուն։ We should have eternity in our view every day. Because one day we will stand before the Lord and give an account to everything we have done. Սիրելիներ, մտքի նորոգություն պետք ունենք։ Փոխել մեր մտքերը։ Եփեսացիս 4:23 կսե նորոգվիկ ձեր մտքին փոխիով։ Եվ վերջինը մեկ միտք ունենալ։ And the last one says have one mind. Ռոմայացիս 15:6 կսե որբեսի միապան ու միապերան փարապանեք Աստված մեր Տերոջ Հիսուս Քրիստոսի հայրը։ Մեկ միտք ունենալ։ Քիչ առաջի, եթե հարցնեմ ցեզի նույնտեղի շուրջ, ամեն քսալ դարբեր քաղաքներ պիտի հայտարարենք, հրճակենք, ասենք իմս ասած չի դագե։ Բայց մեկ բան, որ մեզի գրնա միացնել եւ մեկ միտք ունենալ սիրելիներ իբր հավատացյալներ այս է։
երբ կփնտրենք, թե ինչ է այն բանը, որ Աստուծո փառք պիտի բերե։ We all have the same ideas, but having one mind is to search for the things that will bring glory to God. Ամենքս մեկ նպատակագետ ունենանք. We should have all same goal. We will never agree on everything together, but we can have the same goal of agreeing that whatever we do has to glorify God. Մենք ամեն բանի չենք գնար համաձայնել, բայց ամենք սալ գնանք համաձայնել, որ ինչ որ ունենք, Աստուծո փառք պետք է բերե։ Եվ այս է մեկ միտք ունենալը։ Եվ այսօր գողքին շատ ուրիշ միտքեր կան, ինչպես ասի, գամեցող միտք, պատրաստ միտք, խոնար միտք, ըսկաստ միտք, անարատ միտք, առողջ միտք, ծառայող միտք, նախանցախնդիր միտք։ Եվ այս բոլորը մեզի կբերեն այս գեդին, որ մեր միտքը պատերազմի դեր է։ There are many other minds in the scripture, which are willing mind, ready mind, lowly mind, sober mind, pure mind, sound mind, serving mind, fervent mind, and they all come to this point. They point to the fact that there's a battle going on over your mind. Պատերազմ կա։ Սատանան երբեք պիտի վասչանցնի քո միտքդ։ Նույնիսկ երբ որ վերստին ծնած ես, Satan will never let you go, even though you are born again. Միշտ պիտի բայկարի, որ միտքդ կառավարե։ He will always try to control your mind. Եվ այս ճշմարտությունը մեզի պետք է արթուն եւ զգաստ բայ։ This truth should keep us awake, should awaken us. Մենք պատերազմի մեջ ենք, սիրելիներ. We are in a battle daily. Եվ մեր միտքը քրավի վրա է. And our mind is at stake. Tun yes, aninch vor gchoris. You are what you think. Եվ tun gchoris այն բաներու մասին, որոնք միշտ ու մտքիդ մեջ կամ քո արջևդ կգտնվին. And you think about what you are exposed to. Եվ այս բոլորին թիմաց եւ գուզեմ ցեզի այսօր այս համարով փագել պատկամաս, որբեսի գարնանք մենք այս մտքի բայկարը շահիլ եւ հաղթական դուրսելել եւ միտքը մեր միտքերը Աստուծո քերի դարձնել։ Փիլիպպեցիս 4:8, Philippians 4:8 գսե, վերջաբես եղբայրներ, ինչ որ ճշմարիտ է, ինչ որ պատկարելի, ինչ որ արդար, ինչ որ անգերց, ինչ որ սիրալիր, ինչ որ բարի համբավով, ինչ որ առաքինությամբ եւ ինչ որ փովելի է, ադոնց մասին ջրեք մտածեցեք։ Այս է դերոջը պատվերը բոլորիս դերը դարավոր մենք մնազանդ ենք եւ այսպիսով հաղթական դուրսել ենք մեր մտքերը Աստուծո կառավարության եւ իշխանության տակ